Այսօր 180 տեղական և տարածաշրջանային ընկերություններ իրենց արտադրանքը ներկայացրեցին առևտրարդյունաբերական Արմենիա Expo 2011 ցուցահանդեսին։ Այս տարի միջոցառումը նվիրված է Հայաստանի անկախության 20-ամյակին և հիմնական շեշտը դրված է անկախության արդյունքում տեղական արտադրողի ներուժի և ձեռքբերումների վրա։ Ներկայացնում ենք մեր նոր տեսականին, փորձում ենք մտնել նոր բրենդով Հայաստանի շուկա, մեր հիմքերը և ուղիները բոլորը ներմուծվում են, բարձր կրակի են։ Երրորդյա ֆորումի մեկնարկին այսօր ներկա էր նաև Սերժ Սարգսյանը, որն առաջինն այցելեց Արցախի միասնական տաղավար։ Այստեղ ներկայացված էր Ղարաբաղի հիմնական արտադրատեսակները՝ թթի հայտնի օղին, գինի և այլ ոգելից խմիչքներ, պահածուներ, հյութեր, արհեստական մարմար։ Ի դեպ, այս տարի հայրենական խոշոր արտադրողներից ու հարկատուներից ցուցահանդեսին չէր մասնակցում Grand Holding ընկերությունը, իսկ թե ինչու ընկերությունը ամեկ պլյուսին որևէ բացատրություն չտվեց։ Նելի Լազարյան, IFE։